Տես որ հղիներին վտանգավոր է ինքնաթիր նստելը։ Էր կարթը։ Ինձ պետք չի։ Եկալ կարթը ասում եմ։ Գոնե մի հատ գիրք կարդացած կլես կյանքիդ մեջ։ Ես իմ կյանքում լիքը գրքեր եմ կարդացել մխով։ Բահ։ Ելը թվարկի։ Թվարկ եմ։ Օրնակ են բանը։ Ոնց էր է անունը են։ Ես ասենց որ տվել եմ է։ Մյա թող հիշեմ։ Հիշի ով է քեզ խանգարում։ Ես և նան։ Ես և նան ով է գրե։ Նարդոսը։ Աբրիս, Նարդոսը էլ ինչ է գրե։ Սպանված աղավնի։ Մալուչ։ Ու մեկ էլ կարդացել եմ Ռաֆուսը անվելը, խաչագողի հիշատակարանը ու էլի լիքը տենց գրքեր եմ կարդացել։ Շի, վաչի, վաչի, նից հետաքրքիր զրուցակից ես, կլնի հետդ զրուցել։